Օրինաց երկիրկուսակցության նախաձեռնությամբ ստեղծված հայկական վերածնունդ հասարակական քաղաքական միավորումը չի միանալու սահմանադրական փոփոխությունների հետ կապած ոչինչ ակատին եւ առաջիկա գործընթացներում հանդես է գալու որպես առանձին բևեր իր շտաբով, որի միջոցով կհամակարգեն հայկական վերածնունդին մաս կազմող հասարակական եւ քաղաքական կազմակերպությունների, ընտրական հանձնաժողովների անդամների եւ ըստահված անձանց աշխատանքները։ Չենք անցկացնի նախաձեռնությունը, կարևորում է ընտրական հանձնաժողովների աշխատանքները եւ դիմել են ոչի կողմնակից խորհրդարանական ուժերին միասնական կոորդինացիոն խորհուրդ ձևավորելու համար։ Համաձայնություն արդեն ունեն։ Այդ խորհուրդը կհամագործակցի հանրակրվեի նախապատրաստության հետ կապված եւ քարոզչական հարցերը եւ բուն տեղամասերում վերահսկողության հարցերը եւ բոլոր այդ աշխատանքները մենք միասին համակարգված կանենք։ Հայաստանի քաղաքացիները կարող են իրենց միջոցներով ներդրում ունենալ շարժման գործունեության համար։ Հոկտեմբերի 17-ին տեղի ունեցել Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատի առաջին ընդհանուր ժողովը։ Հիմնադիր խորհրդարանի նախագահի տեղակալ Վարուժան Ավետիսյանի փոխանցմամբ ներկայացվել է առաջիկա պայքարի ռազմավարությունն ու մարտավարությունը։ Քարոզարշավին բարի դասական իմաստով չենք մասնակցում։ Մենք մեր ծրագրի իրականացման քարոշչություն ենք կատարելու, այսինքն մեր ժողովրդին կոչ ենք անելու ոտքի ելնել եւ համախմբվել քաղաքացիական անազանդության քայլերով ռեժիմին հեռացնելու նպատակով։ Բնականաբար զուգահեռաբար ռեժիմի հեռացումը նաեւ նշանակում է ռեժիմի մոգոնած նոր սահմանադրության գործընթացի խափանում։ Քաղաքացիական անհնազանդությունը մեկնարկելու է հոկտեմբերի 27-ին Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատը ոչի կողմնակից այլ ուժերի ռազմավարության հետ կապված ունի խնդիրներ, բայց Ավետիսյանի պնդմամբ մեծ հակասություններ չկան։ Ոչի կողմնակիցների մի մասը կարծում են, որ պետք է մարտավարությունը կառուցել հանրաքվեից հետո, այսինքն քվեարկությունից հետո հնարավոր կամ ավելի ճիշտ հավանական հետընտրական ակտիվության վրա։ Մենք ասում ենք, որ հանրաքվեն դա նախագահական ընտրություն չէ եւ ունակ չէ հանրաքվեի թեման մոբիլիզացնելու մեր ժողովրդին։ Ընդդիմադիր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը պատրաստվում է հերթական ընտրություններին։ Չի միանալու ոչ ճակատին, քանի որ կուսակցության վարչության անդամ Ալեն Սիմոնյանի պնդմամբ սահմանադրական փոփոխությունների պայքարի դեմ օրակարգը կեղծ է։ Նրա խոսքով հանրաքվեի հաջորդ օրը որևէ մեկը պատասխանատվություն չի կրելու։ Այսօր ամենահեշտը ոչ ասելն է, ասել ոչ եւ գնալ նստել, ասաց Ալեն Սիմոնյանը, նկատելով, որ ընդդիմության դաշտի ուժերի վարքագծից պետք է հանել անպատասխանատվության զգացումը։ Սիմոնյանը հիշեցնում է խորհրդարանական ընդդիմադիր եռյակի գործունեությունը, երբ լիդերներն անորոշության մեջ թողեցին ժողովրդական շարժմանը։ Այսօր ստեղծված իրավիճակում նա նմանություն է նկատում։ Այսօր խոսակցություններ են գնում տարբեր էմոցիոնալ բաներ են ասվում, տարբեր ցանկություններ եւ լոզունգներ են հնչեցվում, բայց երբ որ գալիս է փաստարկի դաշտ, երբ որ խոստում ենք փաստերից, փաստը հետեւյալն է. Սերժ Սարգսյանը կվերարտադրվի անկախ սահմանադրության տեսակից։ Այսօր որևիցե բան չի առաջարկվում հանրությանը, չի առաջարկվում մեզ որպես կուսակցություն, գործողությունների որևիցե քարտեզ չկա։ Իսկ ուղղակի ցանկությունների, կենացների վրա հիմնված քաղաքական գործունեությունը մեր պատմությունը արդեն ցույց տվեց ուր է բերում։ Բերում է այն պահին, որ ասում են իշխանությունը բիրթ է, իշխանությունը սենց եւ այլը։ Այո, իշխանությունը բիրթ է եւ այո, դու բան չես կարողացել կազմակերպես, որպիսի հակադրես այդ իշխանական մեքենային։ Դաշնակցությունն ակտիվ քարոզարշավ է տանում, ձևավորվել են քարոշական շտաբներ եւ խմբեր, ներկայացնելու են կուսակցության վճռական այն փոփոխություններին եւ ոչը գործող համակարգին։ Քարոզարշավի ընթացքում կուսակցության ներկայացուցիչները պատրաստ են հակադարձել ցանկացած փաստարկին։ Այն եզակի քաղաքական կազմակերպություններից մեկն է, եթե ոչ միակը, որ մշտապես հանդես է եկել իր սկզբունքային դիրքորոշումներից ելնելով, տուրջի տվել քաղաքական կոնյուկտուրային, իրավիճակներին եւ տարբեր տիպի ներխմբակային շահերին, թող մտածեն այն քաղաքական ուժերը, ովքեր որ պարբերաբար տեսակետներ են փոխում, փորձում են հարմարվել, ամենատարբեր ծիծաղելի հիմնավորումներ են բերում իրենց տեսակետների փոփոխությունը արդարացնելու համար, մենք այդ տեսակ խնդիր չունենք։ Ով ինչ կասի, ինչպես կարտահայտվի, բոլորի պատասխանը ունենք, չենք վարանելու համապատասխան ձևով արձագանքելու, բայց միաժամանակ մենք կողմ ենք կիրթ, կորեկտ, քաղաքական կարոշչության և քաղաքական պայքարի։ Դաշնակցությունը պատրաստվում է ԱՅՈ-ի արշավին մասնակցել առանձնաբար և քարոզել սեփական փաստարկները։ Վերջիններս համոզված են, իրենց խոսքը այլ արժեք ունի, ի վերջո դրանք 25 տարվա ընթացքում են կրկնվել։
Կարնե Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։